ասեք, երբ, ինչ խուզարկություններ, որ կառույցներ։ Լմի ես ձեզ ասեմ, այսօր առավոտ ժամը 9-ից Հայաստան Դաշինքի շտաբում եւ Հայ Հեղափոխական Դաշնակցությունում կատարվել է խուզարկություն Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի կողմից։ Խուզարկությունը նոր ավարտվեց, տևեց մոտ 4 ժամ, 4 ժամ։ Առգրավել են գրասենյակի մեր աշխատանքային համակարգիչները, աշխատանքային փաստաթղթեր, որոնք պարունակում են հիմնականում տեղամասեր, տեղամասային կենտրոններ, ընտրական հանձնաժողովների անդամների ցուցակներ, փոփոխություններ, այսինքն բացարձակ ոչ մի իրենց չագեշտավոր ասած, իրենց ինչ նպատակով որ այցելել էին մեր գրասենյակ, ոչ մի նման փաստաթուղթ մենք չենք ունեցել, չենք ունեցել եւ բնականաբար եթե ոչ մի փաստաթուղթ իրենց չագեշտավոր հետաքրքրող փաստաթուղթեր իրենք չկարողացան գտնել, իմ կարծիքով նաեւ հուսախաբ գնացել են։ Ես այսքանը կարող եմ ասեմ, պարզապես ես իմ կարծիքս եմ հայտնում, որ իրենց այսօրվա այցը ավելի շատ խաթարեց մեր բնականոն աշխատանքը, ընտրություններին մնացել են ընդամենը 3 օր, մենք բավականին ծավալուն աշխատանքներ ենք կատարում եւ յուրաքանչյուր ժամը եւ օրը մեզ համար, Հայաստան Դաշինքի համար կարեւոր է, որ ի վերջո ամսու 7-ին ազատվենք այս չարիքի իշխանությունից։ Մեր կներեք, մեր համաքաղաքացիներին, մեր ընկերներին, մեր համակիրներին, նաև ես դիմում եմ, կոչ եմ անում, որ որևէ խնդիր չկա, բացարձակ չպետք է վախենալ, չպետք է մտահոգվել, մենք պատրաստ ենք եղել, մենք գիտենք, որ այսպիսի բռնաճնշումների էինք ենթարկվելու, ի սկզբանե մենք այդ ամեն ինչը գիտեինք, այնպես որ իրենք իրենց նպատակին չեն հասնելու։ Կոչ եմ անում մասնակցել ընտրություններին եւ այս վերջապես այս չարիքից ազատվենք, փրկենք մեր երկիրը։ Պարոն Պետրոսյան, հիմնավորում ինչ փաստաթղթով, դատարանի որոշում կար, ինչ են ներկայացրել ձեզ։ Իրենք ներկայացրել են փաստաթուղթ խուզարկելու, այդ փաստաթուղթը մեր մոտ առկա է։ Ես չեմ հասցրել ծանոթանալ այդ փաստաթղթին, բավականին ծավալուն փաստաթուղթ է, Քննչական կոմիտեի որոշում կատարել խուզարկություն Խորղանյան 97 հասցեում, որտեղ կրկնում եմ, գտնվում է Հայ Հեղափոխական Դաշնակցության մարզային կոմիտեի գրասենյակը եւ Հայաստան Դաշինքի շտաբը։ Ի դեպ, ես նաև ասեմ, որ խուզարկությանը մասնակցել եմ ես, Պետրոսյան Հովհաննեսս, որպես Հայաստան Դաշինքի, նախ որպես մարզային կոմիտեի անդամ, նաև Հայաստան Դաշինքի պատգամավորության թեկնածու եւ մեր մարզային կոմիտեի գործավարը, երկուսս էլ հրաժարվել ենք որևէ փաստաթուղթ ստորագրելու, որևէ հարցի պատասխանելու։ Մենք հրաժարվել ենք։